Պարենի ու էներգակիրների գները կբարձրանան, գնաճը կլինի 6.5%։ Սա կենտրոնական բանկի դեռ մարտի տվյալներն են։ Գնաճը տարեկան հաղորդման կենտրոնում է, որտեղ ընդգծված է, որ ամբողջ 2021-ն են անցկացրել բարձր գնաճի պայմաններում։ Թանկացել են հացաբուլկեղենն ու ձավարեղենը, մսամթերքն ու յուղը, շաքարավազը։ Այդ մասին խոսելիս հաղորդման մեջ նշված է կտրուկ աճ։ Հիմնական պատճառները, որոնք և գնաճային են, և ինչ-որ չափով տնտեսական աճին նպաստող են, երկու իմաստով էլ, դա արտաքին միջավայրն է։ Տնտեսական աճն այս տարի կլինի ոչ թե 5.3%, ինչպես սկզբում էր կանխատեսվում, այլ 1.5%։ Վերանայվել են բոլոր ճյուղերի ցուցանիշները, բոլորն էլ դեպի ներքև։ Կենտրոնական բանկի բարձրաստիճան պաշտոնյայի դիտարկմամբ ռուս-ուկրաինական հակամարտությամբ պայմանավորված Ռուսաստանի հետ առևտուրը կկրճատվի, Ուկրաինայի դեպքում այն արդեն զրոյին մոտ է։ Այդ երկրի հետ 160 միլիոն դոլարի ապրանքաշրջան առության մեծ մասը ներմուծում էր։ Այդ իմաստով վճարային հաշվեքշրի տեսանկյունից ինքը ևս մի փոքր դրայվեր է, որ դրականադարձնում ու առևտրային հոսքերը հաշվեքշրում է, այսպես ասած, Հայաստանի համար, բայց դա կարճաժամկետում բնականաբար այդ ներմուծման ու արտահանման ծավալները ինչ-որ ձևով լրացվելու են այլ ճանապարներով։ Ռուսաստանից Հայաստան սեզոնային աշխատողների փոխանցումները կրճատվել են, բայց ընդհանուր տրանսֆերներն աճել են միջազգային այցելուների փոխանցումների հաշվին։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական։